Մասնակիցները 18 ռեստորաններ են եւ 7 եւ ներողություն 5 անհատներ, խմբեր։ Գիտեք, մենք չենք գնում ավելի շատ մասնակից ունենալու ավելի շատ այդ ուղով, այլ ավելի որակյալ, ավելի գիտակցված, որովհետև մեր կազմակերպության սա 4-րդ միջոցառումն է 1 տարվա մեջ եւ գիտեք հասարակական կազմակերպություն ենք մենք եւ մեր շուրջը մեր թիմը նվիրյալների թիմն է եւ հասարակական կազմակերպության եւ նրա համակիր ռեստորանների նվիրյալներն հավատացեք նույնիսկ տեսեք վճարովի ամեն ինչ, բայց այդ ռեստորանները երբևիցե մեծ շահու չեն գնում։ Սա մի բեռ է, որ միշտ տանում են եւ այս տարի 4-րդ արդեն բեռն է։ Դրա համար հատկապես մենք ուզեցինք ներգրավել մեր մարզերի, հեռավոր մարզերի մեր համակիր ռեստորաններին, որտեղ նախ ճանապարհը եւ ունենք մենք Ղափանում, Գորիսում, ունենք Սիսիանում համակիր ռեստորաններ, Տավուշում ունենք ռեստորաններ, գործունեություն ծավալում ենք եւ իրենց ուղակի չուզեցիք որ ներգրավեք, բայց այն ռեստորանները, որոնք որ ներգրաված են, շատ լավ են տրամադրված եւ գաղափարակիցն են մեր, ոչ թե շահույթ ունենալու։ Տարբեր մրգերը խորոված եք, հա ոնց որ պատրաստում։ Կասեք ինչ հա, ինչերից են։ Ունենք ձմերուկի, ելակի, սալորի, եմիշի, 15 տեսակ մրգերի, ասենք, ձմերուկա, կլուպնիկա, բանանա, կիվիա, մանգոյա, խաղողա, սեղտորի խորոված ունենք, տոլմայի խորոված ունենք, աշխարհում ոչ միտեղ չի կրկնվում մեր խորովածները, չկա աշխարհում։ Պահանջարկ կա, թե միայն միս եմ։ Դե առաջի անգամ ենք դուրս եկել։ Հաղթալայում ուզում ենք, որ առաջի լինի, որ ամբողջ աշխարհը իմանա, որ հայերը կարողանում են իրենց մտահղացումներ անել եւ ավելի համեղ բաներ պատրաստեն, քան մնացածը։ Սա է հիմնականը։ Ձեր անունը զգալը կասեք։ Եքիմյան Գագիկ Խաչիկ։